Բարև ձեզ հարգելի ավշարցիներ, սիրելի արարածիներ։ Ուրախ ենք այս հանդիպման համար։ Այս օրերին ամենակարևոր բանը, որ կա եւ գոյություն ունի, ձեր էներգիան է, ձեր վստահությունն է մեր նկատմամբ, օրեցօր աճող ձեր շարքերը եւ այդ վստահությունը, ու ամենակարևոր բանը, որ մենք նաեւ խոստանում ենք մեր քաղաքացիներին, երբեք ձեզ հուսախապ չենք անելու եւ գնալով ձեր վստահությունը մեր նկատմամբ կրկնապատկվելու է։ Սիրելի արարածիներ, այս օրերին ընտրարշավը, այսօր իբրև նաև Արարատի մարզը գյուղատնտեսական մարզ, մենք ներկայացնում ենք մեր ծրագրերը, մեր անելիքները, երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու մեր քայլերը։ Եվ տնտեսության ոլորտում, եւ գյուղատնտեսության կրթություն, առողջապահություն եւ ամենակարևորը նաեւ անվտանգային հարցերը։ Գյուղատնտեսության հետ կապված պարզ հասկանալի լեզվով ասեմ հետևյալը. Ինչ ենք անելու։ Ինչ է այսօր պետք հայ գյուղացիու մարդուն։ Պայմաններ, որպիսի մարդը մշակի, վարի, ցանի։ Մենք ամենակարևորը ասում ենք, որ գյուղացուն մենակ չենք թողնելու իր պրոբլեմների հետ։ Գյուղացին մենակ չի մնալու եւ անտեր կարկուտի եւ երաշտի հետ։ Ստեղծելու ենք այդ պայմանները, որպիսի մարդ հնարավորությունները, մարդ ազատորեն կարողանա բարիք ստեղծի, եւ ամենակարևոր այդ բարիքը ստեղծելուց հետո պետությունը կանգնելու է գյուղացու կողքին իր ստեղծած արտադրանքը, որպիսի կարողանա իրացնի։ Լուծելու ենք նաև ամենակարևորը՝ ոռոգման ջրի խնդիրը։ Արարատի մարզը իբրև գյուղատնտեսական մարզ, պետությունը պետք է կանգնի գյուղացու կողքին եւ այդ բոլոր հնարավորությունները ստեղծի, եւ այսօրվա պես ստով, կեղծիկով, պոպուլիզմով գյուղացու հարցերը չի լուծվելու, եւ վերջին 3 տարիներին տեսել ենք, որ դրանք ավելի կրկնապատկվել են։ Շատ մեծ է գայթակղությունը անդրադառնալ երեք ձեր գյուղում հայտնված այդ ամոթի խայտառակության եւ պարտության ուրվականին։ Շատ տհաճ էր, ինչպես միշտ լսել երկրի ղեկավարի ղժղժոցը գյուղամեջ տեղում։ Չգիտեմ, խեր եք էս գյուղ ու ձեզ ըստեյության երեք ինչ մեսիջ փոխանցեց, խոսեց ձեր խնդիրներից, խոսեց Հայաստանի ապագայից, խոսեց ձեր հոգսերից, դրանց լուսման ճանապարհներից։ Պարզապես եկավ գյուղի մեջ տեղը, ղժղժաց, հերթական մեմույնություն արեց, չակուճ ձեռքին ցույց տալու, որ ինքը դուխով տղայա կամ չգիտեմ ինչ։ Առաջարկում եմ ուշադրություն չդարձնել, ծիծաղել, անցնել առաջ, այս իշխանությանը մնացել ընդամենը 5 օր, եւ այս մղջավանջից միասին կազատվենք ու կլծվենք մեր երկրի շենացման ու կառուցման գործին։ Դեպի ուժեղ Հայաստան։